Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի հայ ազգ։ Վարդան Ղուկասյանի անունից առանձնակի շնորհակալություն ենք հայտնում Վարդան Ղուկասյանի աջակիցների ԱՄՆ նախաձեռնող խմբի անդամներին, անհատապես բոլորին անսահման շնորհակալություն և երախտիքի խոսք է ուղղել Վարդան Ղուկասյանը։ Միևնույն ժամանակ շնորհակալություն ենք հայտնում Գլենդել քաղաքի քաղաքային իշխանությանը, ոստիկանությանը, մեր կողքը կանգնելու, սատար կանգնելու մեզ և աջակցելու, որ առանց որևիցե խնդրի իրականացվի ավտոերթ։ Առանձնակի շնորհակալություն ձեզ, սիրելի իրավական համակարգի աշխատողներ։ Սիրելի հավաքի մասնակիցներ, վաղը մարտի 17-ին տեղի է ունենում Վարդան Ղուկասյանի դատավարությունը։ Մեզ հասած տեղեկատվությունների համաձայն, տեղի է ունենալու սադրանքի մի քանի փորձեր։ Խնդրում եմ, չտրվեք սադրանքին։ Խնդրում եմ, լինեք զգոն, առանց էմոցիաների։ Նիկոլ Փաշինյանը իր դավաճանական գործողությունը անգամ փորձ է կատարում իրականացնել Միացյալ Նահանգներում։ Մենք պետք է կանխենք և որևիցե պարագայում չտրվենք սադրանքի, քանի որ իրենց նպատակն է հրահրել ցույցի մասնակիցներին, որպեսզի տեղի ունենա բախում և ոստիկանական ուժերի կողմից միջամտվի և մարդկանց ձերբակալություն իրականանա և վախի մթնոլորտ ստեղծվի մարդկանց մոտ։ Դա է իրենց գերնպատակը և չպետք է ոչ մի պարագայում իրենց ցանկությունը իրականանա։ Նիկոլ Փաշինյանը շատ փոքր ֆիգուր է, որպեսզի կարողանա դավադիր գործողություն իրականացնի Միացյալ Նահանգներում։ Չտրվեք ոչ մի սադրանքի։ Սիրելի հայ ազգ, սիրելի ժողովուրդ, մեր կողմից նախաձեռնված ցանկացած ինքնաբուխ հավաք իրականացվել է օրենքին տարին համապատասխան։ Համագործակցել ենք ոստիկանության հետ, իրավական համակարգի հետ, քաղաքային իշխանության հետ, որևիցե հակաիրավական գործողություն մենք չենք իրականացրել, որևիցե բռնության կոչ, որևիցե սադրիչ գործողություն մենք չենք իրականացրել և չենք էլ պատրաստվում։ Ոչ Միացյալ Նահանգներում, ոչ Հայաստանի Հանրապետությունում որևիցե բռնության կոչ, բռնության քարոզ, հակաիրավական գործողության կոչ, նմանատիպ բաներ տեղի չեն ունեցել և չեն էլ ունենալու։ Մենք ամեն ինչ համաձայնեցնում ենք իրավական համակարգի հետ։ Շնորհակալություն ենք հայտնում ևս մեկ անգամ բոլոր աջակիցներին։ Շնորհակալություն ձեզ, սիրելի հայ ազգ, շնորհակալ եմ ձեզ։